Երբեք չեմ հոգնի խոսել ու պատմել հայկականի մասին, ապրեցնող, կյանք տվող, արարող, ստեղծող հայի մասին, որքան խելացի, անգամ հանճարեղ, նույնքան էլ միամիտ հայի մասին։ Մենք ունենք հսկայական մշակույթ, հազարամյակների պատմություն, տաղանդաշատ անհատներ, բայց միամիտ, դյուրահավատ ժողովուրդ։ Գուցե այդ է մեզ դարերի միջով անցկացրել, գուցե հենց այդ անկեղծությունը աշխարհին տալով նույնն ենք ակնկալել փոխադարձաբար։ Համիուժ ենք կոչել մեր ճամփորդությունը Հայաստանում եւ աշխարհի հայկական բոլոր կողմերում, որպեսզի գտնենք եւ փորձենք ձեզ ներկայացնել մեր կյանքի բանաձևը, մեր ապրելու ուժի աղբյուրը։ Հայաստանի խաղողագործության եւ գինեգործության հիմնադրամի հետ մենք ամբողջ 7-րդ եթերաշրջան պատմում ենք հայկական գինիների վերածննդի մասին, որոնք հիմա լրջորեն մրցակցում են աշխարհի լավագույնների հետ։ Այսօր Համի ուժի 7-րդ եթերաշրջանի վերջին թողարկումն է։ Մեր այս հաղորդումը խորհրդանշական է։ Այցելելու ենք Մարան, Ոսկենի եւ Ալուրիա գինեգործարաններ, բացահայտելու նախնիներից ուժ ու զորություն ստացած զավակների ստեղծած գինիները։ Կպատմենք նաեւ գինու մշակույթը զարգացնող փառատոների մասին, որոնք սիրված եւ սպասված են ոչ միայն մեզ, այլ նաեւ շատ զբոսաշրջիկների համար։ Իսկ վերջում կլսենք գինեգետին, ով կպատմի, թե ինչպես է պետք բացել ու մատուցել գինին, ինչ աքսեսուարներ ունի այս մշակույթը եւ ինչպես պահել բացված գինին, որպեսզի նրա համային փունջը մնա լիարժեք ու պահպանված։ Հայաստան աշխարհը գտնվում է միշտ երկու ծայրահեղությունների մեջ՝ ծայրահեղ վտանգավոր ու ծայրահեղ ստեղծարար։ Մենք միշտ սիրում ենք ներկայացնել այն ստեղծարար աշխարհը, որը հային տալիս է ուժ, տալիս է կորով, տալիս է ապրելու ու կյանքը շարունակելու հնարավորություն եւ ոգի։ Եվ այսօր Վանից մինչեւ Հայաստան ձեզ ենք ներկայացնելու մեր Համի ուժի 7-րդ եթերաշրջանի կարևոր թեմայի մեջ, ձեզ ենք ներկայացնելու Ալուրիա գինիների ստեղծողներին եւ պատմությունը, որը սկսվում է Վանից, Ալուր քաղաքից, իր գետով եւ գալիս հասնում է այստեղ մեր օրեր։ Վանի մերձակայքում Ալուրիա գետի ափին հայկական մի գյուղ է եղել, անունը Այլուր։ Լեգենդը պատմում է, որ գյուղի հիմնադիրները հարմար վայր են փնտրել բնակության համար եւ այդ տարածքը հավանելով ասել են Այլուր գնանք։ Գյուղը վաղուց հայաբնակ չէ ցավոք, իսկ հարցը հիմա էլ մեր առաջ հնչում է. Այլուր գնալ։ Ինչպես թողնել մեր այս փոքրիկ մի բուռ դարձած Հայաստանը, արևով ու լույսով օծուն մեր բնօրժանը։ Հայոց մեծ Եղեռնից Մազապուրց Այլուրեցի Մաչանյան ընտանիքը եկել եւ հաստատվել է Վաղարշապատի մոտակայքում, իր հետ բերելով Վանի գինեգործական ավանդույթները, սերը, հայրենասիրությունը եւ իհարկե աշխատանքով, տոկուն կերպով մաքարելու ունակությունը։ Մենք արմատներով մեր ընտանիքը Այլուր գյուղից ենք։ Այլուր այսօր կոչվում է Ալաքոյի Վանի կտուց կղզու հարևանությամբ, շատ փոքրիկ, շատ սիրուն, շատ անուշ գյուղ էր, 2017 թվականին գնացել ենք եղբայրներով, շատ անուշ գյուղ էր ու ճիշտն ասած, երբ որ մտածում էինք, որ պետք է անվանակոչենք մեր։ Ձեր տունը գտաք։ Չէ, ցավոք սրտի այնտեղ տներից մենակ մի քանի հատ հիմք գտանք, մեկ էլ մի հատ պատ գտանք երկար, զգացինք, որ ինքը հին պատ է, մի քիչ լացեցինք այդ պատի մոտ, ճիշտն ասած, եղբայրներով։ Հետո իմացանք, որ գյուղապետարանի պատն է եղել այդ, այնտեղ մի հատ քուրդ էր ասեց, շատ յուրահատուկ զգացողություն էր, չեմ կարա հիմա ասենց այդ նկարագրեմ, որտեղ երբ որ մենք օրինակ գնացինք այն այգին, խաղողի այգին, այդտեղ լրիվ ուրիշ էմոցիա էր։ Ինչ բերեցիք խաղողի այգուց։ Խաղողներ, շատ խաղող հավաքեցինք ու կտրոններ բերեցինք խաղողի, որտեղ շատ էինք ուզում իրան վերածնունդ ունենայինք այդ խաղողի այգուց։ Եկեք մի հատ փոյենք այս տարի հետաքրքիր շատ յուրահատուկ սպիտակ բան ենք սարքում։ Նուֆ, ինչի է նուֆ անունը։ Մենք ճիշտ ասած մեր բոլոր Նիֆ, բանապ նուրը։ Այս, ուրեմն երբ որ մենք դե պահամաններն ունենք, երբ որ տեղավորում ես գինին, հա, գինենյութը։
Դա ասենք այն որ կանչում եմ, արամ այն գինին որ դե լցրեցինք այն խաղողը, դա ասում էր 4-ի մեջ, այն որ ապեր 4-ը որն է։ Այս կողմից այն որ դա էլի։ Որ կողմից 4-ը։ Լավ, ամենաճիշտը անվանակոչելն է։ Սրանք նոր են։ 3 խոզուկներն են, հա, ասացինք դե 3 խոզուկներն են։ Միանգամից նավ նավ նիվ նիվ նուվ նուվ։ Ճիշտ ասած 4-ն էլ ունեինք իր եղբայրը։ Ասենք եթե 4 աղբեր լինեին, հաստատ լյովիկ էր ելնելու անունը։ Դրա համար դրեցինք լյովիկ։ Իսկ ինչի է ինքը սենց սպիտակ մի տեսակ։ Ինքը հələ process-ի մեջ է։ Մի հատ հիմա փորձենք ալյուրիա հատուկը, խնդողնի կողմիր։ Այս խնդողնին ինչ խիտ է մեր, ինչի է խառնել։ Արենի։ Չէ, խառնել ենք մեր դասական ալյուրիայի, այսինքն հաղթանակ եւ կարմրահայտ տեսակի խաղողներից պատրաստված գինին, պլյուս խնդողնի ու ինքը մի հատ ֆանտաստիկ բան է ստացվել։ Որտեղ այդ 3 աննորմալներն են, էլի մեր։ Բայց կարմրահյութը շատ ակտիվ կարմիր պիգմենտով է, հաղթանակը վառ ընդգծված իր համով ու մի քիչ թթվային ակտիվությամբ, իսկ խնդողնին դե արցախցի է։ Այո, խնդողնին էլ տանիններով հարուստ մի հատ ինչ-որ sense։ Ես իրան ճիշտ ասած խնդողնին, այո, մի ամսական տարբերություն ընդհանրապես։ Այս ինչներ, ոսկեհատ էլի։ Էլի ոսկեհատ, խաչխարջինը, արագածոտնի, այո։ Չէ, մեջը մի հատ ծաղկային բույր կա, որը խաչխարջին է, ուտելիս էլ է դա զգալի։ Խնկածաղկի հոտ ունի։ Ու ունենց հետաքրքիր անանասային բույր է մտել մեջը։ Մերնում եմ ես խաչխարջի համար։ Ուտելիս էլ եթե դուք ուտեք, կզգաք։ Մի տեսակ անհարթ պատկեր ունի այդ բանի խաղողի արտաքինը։ Մաքուր կանաչ չի, խառը խշտիկ բան ունի, խաղ ունի ու ծաղկի, խնկածաղկի բույր ունի։ Չգիտեմ ես ինչ է, ու խաչ է, էլի։ Մենք հիմա փորձելու ենք որ գինուց։ Ուրեմն մենք հիմա փորձելու ենք բանը, ալյուրիա ռեզերվները։ Ասեմ քանի տոկոս ինչ է։ Ասեք։ Ասացի հաղթանակ է ու կարմրահյութ։ Այո։ Գիտեք, գույնից դատելով կարմրահյութն է շատը, բայց համից դատելով հաղթանակը։ Ինձ թվում է հաղթանակն ավելի շատ է ստեղ։ Այո։ Տիպը 60, 70 ու մի 40 կարմրահյութ, որտեղ այս գույնը, այս խտությամբ մենակ բնորոշ է կարմրահյութին, միակ խաղողն է, որը իր միջուկով է այդ գույնը տալիս։ Ինքը մեր վայրի խաղողն է, որը ինքը իրանով խմորվել է մինչև 17։ Որն է վայրին։ Այդ մեր այգին է, որը մենք ընդհանրապես չենք մշակում, կարելի ասել։ Այնտեղից մենակ գարնանը հետում ենք ու մեկ էլ աշնանը հավաքում ենք։ Ինքը հատուկ տենց բան է, թմբային այգի է, ընդհանրապես իրան տենց փայփայած հետաքրքիր։ Այստեղի Արմավիրի։ Արմավիրի, այո։ Արմավիրում է։ Այ քեզ բան, հա, այդ վայրենությունն ունի, հրեշոտ։ Այո։ Ու շատ ուժեղ է։ Ու իրանը մի քիչ տնտեցրել ենք մեր բանով, սպիրտով, որ ստանանք այդ հրեշալին։ Իր իմաստը իրականում այն է, որ այս ոնց որ կապսուլը լինի, այն ամեն ինչը կարելի էր գտնել ալյուրիաների մեջ առանձին։ Այսինքն մի քիչ թունդություն, հա, էսի ավելի թունդ է։ Հետո ոնց է ծորում։ Մուգ գույնը, ստեղ ավելի մուգ է, մի քիչ այդ քաղցրություն, հաճելի կլորությունը, ստեղ ավելին է դա, տանինները ստեղ շատ ավելի շատ են։ Շատ է։ Այսինքն էս այդ հենց հրեշն է, բայց մենք իրան բան ենք տանի։ Մեղմացուցիչ հանգամանք։ Ինքը իրականում հրեշ է թվում, բայց երբ որ դու իր հետ արդեն շփվում ես, հասկանում ես, որ ինքը իրականում մեջը արքայազն է։ Սամվելը մանկությունից է տեսել ու հետևել, թե ինչպես է իր պապը գինի պատրաստում։ 2013 թվականին եղբայրների հետ որոշել են գինեգործությունը վերջապես դարձնել ընտանեկան բիզնես։ Նրանց հայրը կարծել է, թե խաղ է, սակայն 2016 թվականի դեկտեմբերին արդեն սպառողի դատին է հանձնվել ալյուրիա գինին, որը պատրաստվում է առանց կոմերցիոն խմորիչների։ Շուկային մտել ընդամենը 1000 շիշ գինիով, իսկ հիմա արդեն 15-ից 16,000 շիշ են արտադրում։ Այս բարձրակարգ գինիներին չսիրահարվելը իսկապես դժվար է, մանավանդ երբ տեսնում ես այս ընտանիքի բացառիկ ջերմությամբ եւ սիրով մատուցումը։ Առաջին սիրո նման այն դառնում է կյանքիդ մշտական ուղեկիցը։
Իդեպ, Այլուրիայի յուրօրինակ գինու բանկում հավատարիմ, շատ հավատարիմ սպառողների նման դուք էլ կարող եք ունենալ անվանական գինիների պահոցը, վստահ լինելու համար, որ ուզած պահին ձեր սիրած գինին կլինի ձեր սեղանին։ Մենք ընդհանրապես տեղափոխվեցինք այս կողմ, որովհետև այստեղ են այն երիտասարդները, որոնք կազմում են ձեր գինեգործական ընտանիքի կոալիցիայի մեծ մասը։ Դե պատմեք ովքեր են, որտեղ։ Հիմա մենք այստեղ այն թմբի մոտ ենք, որը որ այո, մեր գյուղի կողքը մի հատ բան է, ոնց որ այնպես բլիրակ կար, բայց մենք հայերս չէ, ոնց են գնում, մեր սարը քարը գտնում, մոտը կանգնում։ Այո, Լեռնային կանչում է։ Փորձում էին ինչ-որ մասունք գտնեին, որ գոնե ինչ-որ մի կերպ կնույնականացվեր, ու իրանք ակամայից գնացել են հենց իրանց պապիկի այգին։ Դուրս գալու ճանապարհին մեր այդ գիդը շատ կարքին տղա էր, էլի ինքը բանը շատ խորամանկեց, ճանապարհին բանը 3 հատ ջայլ էին քուրդ նստած, կանգնացրեց մեքենան, մոտեցավ, հետո ինձ պատմեց ինչա հարցրի, ասեց գնացի, ասեցի որ Բիձեքը ցույց տվեցին ճանապարհը խաղողի այգին, բայց մոլորվել ենք, էլի չգիտենք։ Հիմա ստեղից ոնց գնանք խաղողի այգին, այս ջայլը ասում է հինը թե նորը։ Հինը, բարձր։ Ինքը ասում է երկուսն էլ ցույց տու հիմա։ Դե ասում է, այս թազեն հետևս, հինն էլ ասում է այն սարի դոշինա։ Հարցնում ենք կարանք գնանք։ Դե ասում է, հա, եկեք ասում ենք դե արի, թռի ավտոն։ Տեղանքը համապատասխանում է մեր համագյուղացիների պատմածի հետ, որ դուք ունեցել եք այս տեղում այգի։ Ենթադրում ենք ու այն էմոցիան, որով որ մենք ապրեցինք այնտեղ, ասենք Այս խաղողի բազը արմատ տվել է, աճել է։ Այո։ Բերել եք։ Մենք բազը չէին բերել։ Իրանք խաղողի հատիկներն էին բերել, ինքը չէր թողում, անգամ մենք փորձեին, այդ կորիզները ծլեցրել էին, աղբի եղբայրներով, դուք ուղղակի չեք պատկերացնեք։ Այսինքն աճեցրել ենք։ Այո, մենք աճեցրեցինք, ախր բանն էլ եղանակն էլ հեչ բարենապաստ չէր կտրոն բերելու համար, որովհետև այս հոկտեմբերին էր, իսկ կտրոնները հիմնականում հավաքում են, երբ որ արդեն խաղողը հանգստանում է, քնում է։ Իսկ այդ ժամանակ ինքը լավ ակտիվ աշխատում էր, էջ գնաց չէր։ Այս այնքան հետաքրքիր գինի է։ Այս գինին մեր գյուղը տեսած գինի է։ Տարել էիք։ Այո, մենք մեր հետ տարել ենք։ 7 շրջան արել եք հետը։ Մի քանի հատ խմեցինք, այս մեկը պահեցինք, բերել ենք իրանց տեղ հատուկ պահել ենք, որ էսի այն գինին է, որը որ տեսել է մեր գյուղը։ Վայ Սամվել ջան, չլավ է, որ դուք եղբայրներով նորմալ մարդկային ուտողներ եք։ Թե չէ լինում են մեկ-մեկ քիչ ուտող, հասկանալի ուտող։ Այն կազանը տեսնեք, չէ՞, եղբայրս հատուկ բերել, ինքը հենց մաքուր ուզբեկական կազանա, որտեղ մենք սարքում ենք տարբեր տեսակի փլավներ։ Ոչխարի մսով, հա, երևի, բրնձով։ Հա, իմ ապերներս շատ լավն են, հաշք են, մեկը մեկից հրաշք։ Ու մենք այս երևույթը այնքան ենք սիրում։ Այս շարժը, այս ամեն ինչը, էլի։ Ուրեմն Այս ինչ շարված կա։ Այս Արամի բանն է, հորինած ոնց որ շարվածքն է, խորովածն է, ինքը քանի որ մսերն էլ sense փոքրիկ կտորներ են, ինքը շատ ավելի արագ է եփվում։ Հետևաբար չի նաև սրանք չեն հասցնում ոնց որ շատ եփվեն, էլի իրանք մնում են այդ բանը process-ը, շատ համով հայերեն ասած սոչնի բան է ստացվում։ Ուրեմն կսկսենք մեր գեղեցկուհուց 2019 թվականին։ Ինձ դուր եկավ կսկսենք բառը։ Այո։ Նշանակում ունենալու ենք նաև Հա, իհարկե, շարունակելու ենք անպայման։ Հիմա կսկսենք մեր գեղեցկուհուց, այս երկրորդ, այսպես ասած, մեր հաջողված փորձն է։ Բաց յենտարի գույն ունի, շատ գեղեցիկ։ Լրիվ բանը։ Մահանն էլ է տենց համով լինելու։ Խաշլամա, քարան։ Այդ անկյունում դնենք, հա։ Հենց դից բարձրիկի վրա դնենք։ Ես այնքան հույս ունեմ, որ եղբայրներս որ կնայեն այս հաղորդումը, ինձնից գող կլինեն։ Մի քիչ էլ մեզ կնախանձեն։ Որովհետև, հա, նախանձելու են, որովհետև ես այնց սովոր եմ, որ sense անընդհատ աղբերներով sense խառնապան քաշոցիա բանա, որ այսօր իմ կողքը չեն, մի քիչ դրանով բան եմ լինում, բայց ոչինչ։ Ունեմ մնացածները, որ նայեք, Անիին անշուշտ միշտ նորից ասում ենք շնորհակալություն, բայց խաշլամա է փողը հասկանանք ով է։
Սամվել ջան, ամեն ինչ չլավեք։ Իհարկե ես եմ, որովհետև այս մսի հետ կապված հարցերը մի քիչ ոնց որ Ինձ դուր է գալիս, որ խաշլաման խորովածը, սեղան դնելը, սեղան հավաքելը տղամարդու գործ է։ Ինձ այդ շատ դուր է գալիս այդ դրվածքը։ Իսկ որն է ամենակարևոր նպատակը, որ Ալյուրիայով դրել եք։ Ինչին ենք հասնելու, որ համարենք, որ ունենք հաջողություն։ Հենց որ մենք մեր գյուղի խաղողից գինի ստանանք, լավ գինի։ Իսկապես ոնց որ մեր ընտանիքի գինեգործական այդ ավանդույթը վերջնական կծնվի, վերածնունդը կապրի, էլի։ Որտեվ դուրս կգա, որ այն ինչ արել են պապերը, հիմա անում են թորները արդեն։ Այսինքն այդ, որտեվ գինին դա ինքը պայքար է, խաղող ինքը պայքարող բույս է, չէ՞։ Ինքը կռիվ է տալիս, որ արմատները մեծ երկարի, ինքը կռիվ է, ընդհանրապես բույսը բնությունը, ես միշտ այս օրինակը բերում եմ մարդուց մի բանով ընդհանրապես տարբերվում։ Դա ուղեղն է։ Դա էլ հարցական է, լավ է թե վատ։ Ես կասեի բնությունը Աստծո կողմից ստեղծված ավելի շատ ունի բանականություն, քան երբեմն որոշ մարդկային անհատներ։ Որովհետև ինքը որոշում չի կայացնում։ Ինքը ի սկզբանե ծնվելուց այդ որոշումը ունի։ Մի նպատակ ունի ես կյանքում՝ ապրել ու տալ սերունդ։ Հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի տա առողջ սերունդ։ Ինչպես եւ մարդը։ Ճիշտ Սիրել, սիրվել, տալ սերունդ։ Այո։ Ստեղծել, արարել, վերջը։ Ու այդ ամբողջ ընթացքում պայքար։ Եվ վերջում արևի տակ իր դիրքի համար։ Արևահամ ու արևառատ այս գինին արևի երկրում Հայաստանում խմելու։ Մարան գինիներ, հայկական ավանդույթների եւ ժամանակակից գինեգործության ձեռքբերումների մի գեղեցիկ համադրություն, նրբաճաշակ քիմքին հարիր ընտրություն։ Մարանը չշփոթել մառանի հետ, Մարանը մոտ 200 տարվա գինեգործական արմատներ ունի։ Այստեղ պահպանվում են հին ավանդույթները եւ իհարկե չեն վախենում նորարարություններից։ Արդեն հիմնադրել են աշխարհի ամենաբարձրադիր այգիներից մեկը, 2070 մետր ծովի մակարդակից բարձր, պատկերացնում եք, Վայոց ձորի Արտաբույնք գյուղում։ Իսկ ամեն ինչ սկսվել է դեռևս 18-րդ դարի սկզբին Արտաբույնքում վերաբնակված Մարանի, Մարիամի խաղողի այգի տնկելով։ Եվ ընտանիքը զբաղվել է գինեգործությամբ, այգիներից բացի ունեցել են նաև սեփական գինու հնձան։ Ցավոք այդ ամբողջը խորհրդային իշխանությունների կողմից դեռ այն ժամանակ բռնականցվել է։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո 1991 թվականին Մարանի ժառանգներից Ավագ Հարությունյանը հիմնադրեց Մարանը եւ վերականգնեց ընտանեկան գինեգործական ավանդույթը։ Այն դարձել է անկախ Հայաստանում հիմնադրված առաջին գինեգործարանը։ Պարոն Հարությունյան, նախ սկսենք Մարանից։ Ինչու Մարան, ինչպես ստեղծվեց, ինչու որոշեցիք ստեղծել հայկական գինի։ Մենք առաջին մասնավոր գինեգործանն ենք անկախ Հայաստանի եւ մեր պետրեգիստրի համարում էլ դա կա նշված։ Ոնց է նշված համարը։ 000005 5-րդ ձեռնարկությունը, բայց առաջին գինեգործական, հա։ Սա հայ-ֆրանսիական համատեղ նախագիծ էր ու եկան տեխնոլոգիաներ, ֆրանսիական սարքավորումներ, մոտեցումներ, ու մենք 91-ից 93 այսպես պրպտումների մեջ ենք, 93-ից սկսեցինք։ Որ խաղողի սորտերն եք դուք օգտագործում։ Նորավանքը մեր մոտ, Նորավանքի շարքը եւ Բագրատունին դա սրսուր հայկական սորտեր են։ 100%-ով արենի, թոզոտ կարմիրի մեջ եւ սպիտակի մեջ ոսկեհատ, խաթուն խարջի, հա։ Զարմի մասին կխնդրեմ պատմեք, ուղղակի հետաքրքիր էր անվանումը, եւ կասեք, խնդրում եմ, սովորական հայ սպառողի համար քիմքին ավելի հարմար ու համեղը որն է ձեր գինիներից։ Զարմի դեպքում տեխնոլոգիան մի քիչ բարդ է պատրաստման եւ աշխարհում միգուցե կլինեն, որտեղ այնքան բազմապիսի է աշխարհը, որ ամեն ինչ կա, բայց ես չեմ լսել ամենայն դեպս։ Խաղողը հավաքվում է շատ ուշ, նոյեմբերի վերջ, ու ոչ ամեն տարի։ Մենք ամեն տարի չենք պատրաստում իրեն։ Նոյեմբերի շատ ուշ հավաքվում է, շատ քաղցր, բայց մենք խմորում ենք այն մինչև չոր, մինչև անապակ։ Ինքը ունենում է 16-ից 17% թնդություն,
Բնական թնդություն առանց մնացորդային շաքարի։ Այնուհետև հնացվում է մոտ 3 տարի տակառներում եւ ինչն է ունիկալ խմորման ժամանակ մենք անում ենք 2 էտապով խմորումը սկզբում վայրի խմորասնկերով եւ վայրի խմորասնկերը տալիս են իրենց այսպես ասած չափկերտավոր համն ու հոտը այնուհետև բնական խմորասնկերով հետո պահում ենք փլուշի վրա ամիսներ այսինքն սա ոչ կարասային գինի է որովհետեւ փլուշի վրա պահում են կարասային գինիները հիմնականում ոչ էլ ավանդական գինի է որովհետև ավանդական գինիները փլուշից միանգամից անջատում են, հա։ Սա շատ երկար մնում է, հետո շատ երկար հնացվում է։ Արտադրում ենք ոչ ամեն տարի, ինչպես ասեցի, մոտ 1000 շիշ խմբականակով։ Շիշը միայն մի քանի հազար դրամ արժի, դատարկ շիշը։ Ինքը շատ ծանր շիշ է, շատ ունիկալ շիշ է, պիտակը նույնպես։ Պիտակի վրա մեր տոհմածառն է դաջված, եւ նորավանքը, եւ զարմը, եւ մալահին։ Տարբեր գինիներ են, իրանք լավն են, բոլորն էլ լավն են, տարբեր են։ Զարմը իր տեղը ունի, իր տրամադրությունը, իր մարդը ունի, հա։ Էլի աշխարհում գինի առնելը վաղուց դարձել է անհրաժեշտություն, ոչ թե ձև կամ ինչ-որ հնարք, ինչ անհրաժեշտության պես բան է, ինչպես մարդիկ հաց են առնում, շատերը նույն կերպ առնում են իրենց գինին այդ օրվա ճաշի սեղանին։ Մեզ մոտ հայերը, որ գալիս են, որ գինիներն են հիմնականում նախընտրում, կարմիր, չոր գինիները, սպիտակ գինիները, թե ավելի դեսերտային ինչ-որ խմիչքներ։ Իրականում շատ տարբեր են հաճախորդները, այսպես ասած, բայց կարամ ասեմ, որ հիմնականում 4 տեսակի գինիներն են ավելի հակված, 4 սպիտակ, 4 կարմիր, ինչը որ շատ ուրախացնում է, բայց մենք օրինակ ունենք սպիտակ շատ հրաշք գինիներ, որոնք որ արտասահմանյան են եւ իրենց փորձելուց հետո սկսում են սպիտակներին էլ սիրահարվել, ասենց ասած, ունենք սոտերն, որը աննկարագրելի հետաքրքիր է, չնայած նրան որ քաղցր է, այդ իսկ պատճառով չեմ կարող կոնկրետ առանձնացնեմ հաճախորդին, թե որն է ավելի շատ վերցնում, բայց իրականում 4-ը իհարկե ամենաշատն է։ Իսկ դրսի հաճախորդները, որոնք գալիս են այստեղ, իրենց ընտրությամբ են ընտրում հայկականը, թե ուղղակի դուք եք առաջարկում, ընտրեք, փորձեք։ Ես ասեմ, իրականում շատերը շատ ծանոթ են, ինչը շատ ուրախալի է։ Մենք ունենք շատ արտասահմանցի հաճախորդներ, որոնք որ ինչը շատ հետաքրքիր է, գերմանացին գալիս են նոր աշխարհը վերցնում։ Նոր աշխարհից մարդիկ գալիս են ֆրանսիական են վերցնում, շատ յուրօրինակ է, ամեն մեկը այն է վերցնում, ինչը որ երևի թե չունի իր մոտ, իրենց երկրում, ինչին որ այդքան ծանոթ չի։ Հայերն էլ նույնպես ասեմ հավասար համ վերցնում են թե մեր գինիները, որոնք որ մենք ենք ներմուծում, թե մեր դիստրիբյուցիայի տակ գտնվող հայկական գինիները, նույնպես որը շատ ուրախացնում է։ Դե ինչքան էլ խոսենք, միշտ կա ասելիք ու միշտ կա անելիք, իսկ ամենակարևոր քայլը որն է մարդու կյանքում, գործը, հստակ։ Գինեգործը անում է իր գործը, խաղողագործը անում է իր գործը, հայոց հողը անում է իր գործը, հա, տալիս է պտուղը։ Մարդը սիրով ստեղծում է գինի։ Մենք սիրով փորձում ենք այն ձեզ ներկայացնել։ Իսկ ձեր կարևորագույն անելիքը ո՞րն է։ Իհարկե գնել, ընտրել, վայելել եւ օրհնությամբ ու շնորհակալությամբ հիշել այն բոլոր մարդկանց, որոնք պահում են հողը բոլոր առումներով, որոնք ստեղծում են գինի եւ որոնք կարողանում են պահպանել պատմությունը, մշակույթը եւ այն մեծ ունեցվածքը, որը մեզ տրվել է ի պահ, ու մենք պետք է կարողանանք լինել արժանի։ Հիմա գնանք Արմավիրի Արաքս գյուղ, որտեղ Սարդարապատի հուշահամալիրից ոչ հեռու խաղողի մի գեղեցիկ այգի կա, շատ հետաքրքիր պատմությամբ։ Այս այգին հիմնադրել է 1920 թվականին Բոստոնից հայրենիք վերադարձած Սմբատ Մաթևոսյանը, ով որոշել էր աշխարհին ցույց տալ հայկական բարձրորակ գինին։ Նա հիմնադրել է այգին, բայց ցավոք չի հասցրել գինի ստանալ, քանի որ խորհրդային տարիներին նրան կուլակաթափ են արել, ունե զրկել, ապա սպանել։ Ցավոք սրտի մենք միշտ ունեցել ենք մատնիչներ, եւ նրա նկատմամբ մատնությունը եղել է տեղի գյուղացիների կողմից։ Հետապնդումից պաշտպանելու համար նրա զավակներին փախցրել են, փոխել ազգանունները։
Բայց մի գեղեցիկ օր ժառանգները որոշել են փնտրել իրենց պապի իրական հետքերը։ Բոստոնում ցավոք ոչինչ չեն հայտնաբերել, սակայն Հայաստանում գտել են նրա տնկած խաղողի այգիները։ Սմբատ Մաթեոսյանի ծոռները Ալինան եւ եղբայրը 2014 թվականին հիմնադրեցին Ոսկենի գինու գործարանը, որի խորհրդատուն ֆրանսիացի Ստեֆան Դերենենկորտն է, աշխարհի լավագույն 10 կոնսուլտանտներից մեկը։ Արտադրությունն ընդլայնելով նրանք Վայոց ձորում ձեռք են բերել 130 տարեկան խաղողի վազերի այգի։ Գինեգետները գտնում են, որ որքան հին են վազերը, այնքան դրա խաղողից եղած գինին ավելի բարձրակարգ է ստացվում։ Ես վստահ եմ, որ այստեղ մեծ է նաև պատմության եւ արմատի ուժը։ Դուք օգտագործում եք հիմնականում երկու մեր էնդեմիկ սորտի խաղողները։ Այո, մենք օգտագործում ենք երկու էնդեմիկ խաղողները, ոսկե հատը, թակուին մեր խաղողների եւ արենին, կարելի ասել թակապարը։ Ինչու ենք այդ երկու հենց սկսել օգտագործել այդ երկու խաղողը, որովհետև երբ որ վերադարձել է իմ մեծ պապին Հայաստան եւ հիմնել է խաղողի այգիները, ինքը հենց հիմնել է հին հայկական սորտերը, էնդեմիկ սորտերը, արենին եւ ոսկե հատը։ Ես ուզում եմ նշել, որ Հայաստանի խաղողագործության եւ գինեգործության հիմնադրամի շնորհիվ է նաեւ, որ ես որպես սովորական միջին վիճակագրական սպառող այլ տեսանկյունից սկսեցի դիտարկել հայկական գինիները եւ այլ խորքայնությամբ տեսա այն ահռելի ու ծավալուն աշխատանքը, որը իրագործում է յուրաքանչյուր գինեգործ, յուրաքանչյուր խաղողագործ։ Տեսա ավելի խորքային ձևով այն ուժը, որը ունի մեր հողը, արդեն իր արտադրական առումով, հա։ Նաեւ խաղողը իր յուրահատուկ մսայնությամբ, իր բոլոր երանգներով համային ու բուրային։ Մի խոսքով, սա մի աշխարհ է, որը իրականում բացահայտելու համար մի հաղորդում հաստատ չի հերիքի, մի շիշ գինին ընդհանրապես չի հերիքում բարձում։ Հիմա ուզում եմ հասկանալ։ Ժամանակ շիշ չի եղել, տիգով են չափել։ Դե տիկը նորմալ բան է, շիշը ինչ է, դրեցին, փոքրացրեցին, բաթը խմեք, հագեցեք։ Մենք հիմա խմել ավելի ճիշտ փորձելու ենք, համտեսելու ենք, հետո խմելու ենք ռոզեն, սա արենի խաղողից է, որն որ Վայոց ձորի 130 տարվա վազերի կարելի ասել այգուց է, որից մենք անում ենք մեր ռեզերվը եւ դրանից նաեւ անում ենք մեր ռոզեն։ Սիրո ռոզե։ Այո, ես հենց մի հատ փոքրիկ էլի գաղտնիք կա, ինչու համար հենց սիրո ռոզե, այս ռոզեն հենց փոխանցելով կինո միջոցով հայկական աղջկա կերպարը, իր նշպությունը, իր գեղեցկությունը եւ սիրո ուժը եւ սերը եղավ եւ սիրո ուժը եւ այո գիտության ուժը եւ այս նրբությունը այս ամեն ինչը այս նուրբ կինո հետ մի կողմից նուրբ, բայց մյուս կողմից համեղ եւ իր ասած խարակտեր ունենալով, ինչպես հայ աղջիկ ունի իր իլյումինկեն, այդենց էլ այս կինին։ Տիկին Սուսաննա, մեզ ինչ որ ճնշում են գինիներով, չեն թողնում մենք ուտելիքից խոսենք։ Նախ ուզում եմ հասկանալ այն կողմում են աղցանը, այստեղ այս աղցանը Ալինայի սարքած, ինչի մասին է։ Ես Ռոզայի հետ նաև խորհուրդ կտայի ինչ սիրուն է աղցանը։ Բերեք Ալինա ջան։ Կինոա, ծիրանի եւ սալորի չիր։ Թրջած, հա։ Ոնց եք պատրաստել։ Կտրատած եւ ցեքի մեջ է մի քիչ ցետի մեջ բանալի մեկը տաղաց է եւ թտում։ Թտու։ Դտում։ Բերեք, այդ դտումը պիտի փորձեմ։ Գնենք հայկական գինի։ Ամեն դեպքում այդ գինու հաճույքից ու որակից բացի դուք նաև ունենալու եք այն օգուտը եւ այդ օգտակար լինելու զգացումը, որը վստահաբար ծառայում է Հայաստանին։ Այս աշխարհը այնքան մեծ է, իսկ մենք այնքան քիչ ենք։ Պիտի հասցնենք։ Մենք ֆիզիկապես պիտի հասցնենք ու ոնց որ դե ստացվում է։ Ստացվում է եւ ձեզ ասեմ, այնքան հաճելի է, երբ մենք հայտնվեցինք 100 լավագույնների մեջ։ Երբ։ Այս տարի 2020 թվականին Տեկանտերի կոնկուրսում։ Տեկանտերի կոնկուրսում եվրոպական կոնկուրս էր, որտեղ մասնագիծ էին եղել շատերը, բայց 100-ի մեջ հայտնվեցինք մենք եւ Զորագինին։ Այդ մեր համար մեծ պատիվ էր։ Կարմիրով։
Այո, 130 արենի ռեզերվը Սա 130-ը չի։ Չէ, դա չի։ Զգում եք, չէ, մենակ բանավոր պակում է 130 արեն։ Նոր է գալիս ուդեսները։ Լայն։ Ում եք խափում։ Իսկ ինչ փորձեր են։ Չէ, իրականում ես արդեն վայելեցի իմ գինիները եւ ուզում եմ ասել, որ մենք շարունակում ենք վայելել նաեւ ուտեստները, համի ուժն է ամեն դեպքում եւ չեմ կարող հիմա չանդրադառնալ այս տոլմային։ Տոլմայի մեջ Սա է։ Բացի բրինձից ինչ է բան։ Այդ տեկատերի կոնկուրսում մեր եւ Զորա Կարասի գինիները 93 բալ են հավաքել հայկական գինիների մեջ։ Եվ թող բալերը լինեն միայն գինու գնահատականի տեսքով։ Այս գինին 18 ամիս մնացել է տակառի մեջ, հետո մոտ 8 ամիս հետ պահամանի մեջ ցիստերնի մեջ ենք պահել, մոտ 8 ամիս ցիստերնի մեջ ենք պահել, հետո շշալցել ենք, ինքը ցիստերնի մեջ հանգստացել է, կլորացել է։ Միայն հորիզոնական դիրքում։ Եվ Աշտանալու մենակ էս։ շշալցնելուց հետո մոտ 4 ամիս գինին հանգստացել է, նոր վաճառքի ենք անել, բայց ինքը արդեն 2 տարի իհարկե շշալցված է։ Ես ես կառաջարկեի օրինակ, որ ձեր սուրգուչի վրա լիներ դրոշմը, ձեր գինու վերևը։ Կա, պարզապես չի երևում։ Այդ դրոշմը հենց իր համի մեջ է, համի ուժի քախնիկի մեջ է, երբ համ տեսում ես, այն ժամանակ զգում ես, որ իրոք դրոշմը հենց այդտեղ է։ Ես շատ շնորհակալ եմ ձեր ընտանիքին, մեր ամբողջ նկարահանման խմբին այս ջերմությամբ հյուրընկալելու համար։ Ձուկը չեմ կերել, բայց խոստանում եմ կուտեմ ու անկեղծորեն կասեմ, ինչպես միշտ եմ անում։ Եվ ուզում եմ ձեզ միայն մի բան մաղթել առողջություն, որովհետև մնացած ամեն բան դուք ձեր գաղափարով, երազանքներին հետևելով եւ ձեր աշխատասիրությամբ ստեղծում եք ու բերիացնում եք, էլի այս փողը։ Արարում եք, հենց այդ հայ արարող ժողովուրդը։ Գինու արվեստով։ Այո, եւ գինին իրապես արվեստ է։ Արտադրություն չէ։ Եթե կարելի է մի հատ բանել ես ասեմ։ Ասեք։ Ձեր տեմպի պայծառությամբ, ձեր խոհեմությամբ դուք շատ անգամ շատ հարցերում կարող եք որոշիչ դեր կատարել եւ ձեր ծրագրով եւ ձեր մասնակցությամբ եւ ձեր իմացությամբ այդ ձեր ասած կյանքի ելևէջներից մեկն է, որը շատ-շատերին կարող է եւ տա շունչ, էներգիա, իսկ այդ էմոցիաները միշտ մարդկանց համար պետք են։ Մենք շնորհակալ։ Այնքան սիրուն բան ասացիք, էմոցիաներն են իրականում մարդկանց այս կյանքում պահում եւ գինին այդ էմոցիայի ավելացնողն է, երբ ուրախ ես ավելի ուրախացնող, երբ թախծոտ ես մի քիչ գուցե ավելի ավելացնող, բայց մեր համի ուժը ունի մեծ ուժ եւ այդ ուժը միշտ կադրից դուրս է։ Կադրից դուրս գտնվում են մարդիկ, որոնք ստեղծում են տեսանելիությունը համի ուժի, իսկ կադրից ներսում մեր հյուրերն են, որոնք ստեղծում են այն ամենակարևորը կյանքի, ընկերության, ուժի, միմյանց հետ հաղորդակցության այդ համն ու հոտը, որն էլ որ համի ուժը ձեզ փորձում է հյուսելով պատմել։ Եվ միշտ հիշեք, որ ոսկենի գինին ստեղծվել է երազանքի հիմքով, ինչպես որ յուրաքանչյուր գինեգործ կարողանում է ոչնչից ստեղծել մի ամբողջ աշխարհ։ Հանդիպենք։ Հայաստանի խաղողագործության եւ գինեգործության հիմնադրամը իր ստեղծման առաջին իսկ օրվանից ջանք չի խնայում, որպեսզի գինու մշակույթը վերականգնի, դարձնի առավել տարածական։ Այս գործում առանձնահատուկ դեր ունեն նաեւ գինիների փառատոները, որոնք հետաքրքիր ու սպասված են ոչ միայն մեզ համար, տեղացիների, այլև հատկապես զբոսաշրջիկների համար։ Ի վերջո, վերջիններս վերադարձին հայկական գինիներ են տանում իրենց հետ, մեր երկրի համը երկար պահելու եւ իրենց հարազատներին դրանցով պատվելու համար։ Յուրաքանչյուր գինու շշի մեջ հայոց պատմությունն է, հայկականության պատմությունը, եւ իհարկե հյուրասիրության ամենագեղեցիկ դրսեւորումներից մեկն է հենց այդ գինին հյուրասիրելը։ Երևանի գինու օրերը մայիսի առաջին ուրբաթ եւ շաբաթ օրերին մայրաքաղաքի Սարյան փողոցը դարձնում են գինոտ ու ջերմ հանդիպումների վայր։ Այստեղ հին ու նոր ծանոթների հետ մի գավաթ ընտիր գինի կարող ես համտեսել։ Հաճելի երաժշտություն եւ լավ միջավայր ունենալու համար այստեղ ամեն ինչ է արվում։
Իսկ հոկտեմբերին արդեն Արենին է դառնում գինու իսկական կենտրոն, որտեղ նոր հավաքած խաղողը ճզմվում է, որը շուտով պետք է դառնա գինի։ Այստեղ ազգային երգն ու պարը, համեղ հյուրասիրությունը, ավանդական խաղերն ու հայկական գինեգործարաններում շրջայցերը մեծ տոնախմբության են վերածվում։ Եվ իսկապես տեսնում ու գնահատում ես այն ահռելի աշխատանքը, որն անում են գյուղացիները, խաղող տնկողները, հավաքողները, գինեգործները եւ վերջապես Հայաստանի խաղողագործության եւ գինեգործության հիմնադրամը։ Իդեպ հիմնադրամի ջանքերով 2019 թվականին մի նոր ու գեղեցիկ փառատոն էր մեկնարկել, որը պետք է տեղի ունենար ամեն տարի։ Սակայն ցավոք 2020 թվականի ցավալի եւ խնդրահարույց իրադարձությունների պատճառով այն չկայացավ։ Հուսով ենք, որ եկող տարի սեպտեմբերի հանգստյան առաջին օրերին աշտարակը կրկին կլցվի գինոտ ելևէջներով, մարդկանց ուրախ տրամադրությամբ եւ վերջապես մեր գինու մշակույթը մի քայլ կկարողանա առաջ ընթանալ։ Գինու մշակույթի մեջ որևէ դետալ հենց այնպես չի լինում։ Այստեղ ամեն ինչ այնպես է հղկված, որ պարզապես պետք է հետևել այդ կանոններին։ Ինչպես է պետք բացել գինին, ինչու է պետք հագեցնել թթվածնով, ինչպես ըմբոշխնել գինին եւ ինչպես պահել բացված գինին, որ ոչ միայն չկորցնի իր համային հատկանիշները, այլև շատ գեղեցիկ հնչի։ Այս բոլոր հարցերի պատասխանները իհարկե պետք է տա մասնագետը, գինու գիտակ, խաղողագործության եւ գինեգործության խորհրդատու Արտակ Գաբրիելյանը։ Գինիների մատուցումը ինքը մի հատ մեծ աշխարհ է, գինիների ճիշտ մատուցելը, որ իհարկե ավելի շատ սոմելիեի մասնագիտություն է, քան թե գինեգործների ու գինի պատրաստողների, բայց մենք իրար հետ կանադառնանք այն հիմնական դրույթներին, հիմա նաև ընթացիկ է, ցույց կտամ, թե ինչպիսի հիմնական փուլերով ենք անցնում գինին ճիշտ մատուցելու համար։ Ճիշտ ձևով գինին բացելու համար իհարկե օգտագործում ենք տարբեր տեսակի սարքավորումներ, գինեգործական, որոնք որ կարող ենք ունենալ։ Նախ ամենահարմար տարբերակը գինին բացելու համար իմ տեսանկյունից համենայն դեպս այդ սոմելիեի դանակ կոչվածն է, որի միջոցով կարելի է եւ բացել համապատասխան ջերմոշապիկը, թերմոշապիկը դանակի միջոցով եւ հետո նաեւ շատ դանդաղ եւ գեղեցիկ, հեսա process-ը իրար հետ կանենք, բացել նաեւ գինին։ Սարքը, որը օգտագործում ենք շատ հաճախ, շատ գեղեցիկ ձևով այս թերմոշապիկը հանելու համար, ինքը օգտագործումը շատ հեշտ է։ Մեջտեղում կան դանակներ, որոնք որ երկու շարժումով կտրում են ու սիրուն ձևով կարելի է հանել երևի մասը։ Հաջորդ փուլը իհարկե բացելու համար օգտագործում ենք սոմելիեի դանակ կոչվածը։ Մի փոքր կարելի է շիշը թեքել։ Մատով ուղղորդում ենք ծայրի հատվածը ու դանդաղ պտտում։ Շատ հաճախ իրանք լինում են երկու աստիճանի, որպեսզի ավելի հեշտացնի process-ը։ Ու շատ կարևոր է, որ գինիների բացելու ժամանակ չբացենք, որտեղ շատ ընդունված կարծրատիպ կա, որ բացելուց այդ պտոցը պետք է գա կոպիտ ասած, շատ դանդաղ ենք բացում, ինչեւ որ բացելուց հետո փորձում ենք ձեռքով շատ դանդաղ հեռացնել։ Գինին իհարկե եթե բացվեց, ցանկալի է որպեսզի հնարավորինս շուտ բացված գինին սպառվի, իհարկե ցանկալի չի որպեսզի բացված գինին պահվի։ Եթե պահվելու է, կարելի է օգտագործել տարբեր հարմարանքներ, գոնե մինիմալիզացնելու համար բացասական ազդեցությունը գինու վրա, որտեղ կարելի է պահպանել ճիշտ ջերմաստիճան, կա հատուկ սարքեր, որոնք որ վակուումի միջոցով հանում են թթվածինը միջից, որը որ էլի որոշ չափով մինիմալիզացնում է վտանգը, կամ կարելի է օրինակ օգտագործել նման սարք, որը որ կարելի է դնել երկու կողմից ֆիքսել ու ինքը հերմետիկ ձևով փակում է խցանը։ Այսինքն շատ տարածված է, որ նույն խցանը շատերը օգտագործում են փակելու համար եւ այլն, եթե մի օր պիտի մնա այդ գինին օրինակ, իհարկե ցանկալի չի, որտեվ արդեն թացացած մասը բակտերիաները աշխատում են եւ ունենում ենք խնդիրներ։ Կարելի է օգտագործել նման սարքեր կամ ավելի գեղեցիկ, նույնիսկ զարդարված խցաններ կարելի է ունենալ ու դրանցով հեշտությամբ փակել ու ավելի սիրուն
հա, էսթետիկ տեսանկյունից ավելի հաճելի պատկեր ենք ունենում։ Շատ հաճախ մարմնեղ կարմիր գինիները կարիք են ունենում դեկանտելու։ Դեկանտել այն process-ն է, երբ որ գինին փակ է լինում, հա, երկար ժամանակ շշի մեջ լինելու հետևանքով, հնացված լինելու հետևանքով, կոնկրետ այս պարագայում ունենք հաղթանակ եւ արենի խաղողի սորտերի blend, հնացված 1 տարի տակառի մեջ, սերունդ գինին, ռեզերվը ու մի փոքր դեկանտելու միջոցով կարելի է գինու փունջը ավելի բացել։ Կոնկրետ այս պարագայում կօգտագործենք շատ հետաքրքիր դեկանտեր, այսինքն այն սարքը, որը որ մենք օգտագործում ենք դեկանտելու համար գինին, օգտագործելու ենք Riedel ֆիրմայի Եվա անունը կրող դեկանտերը, որի միջոցով հա գինին մի փոքր օդահարելու ենք եւ ունենանք ավելի բաց արտահայտված համահոտային փունջ։ Դեկանտերի միջոցով նաև հնարավոր է լինում, եթե ունենք շատ հին գինի, որը ունի նստվածք, նաև դեկանտելու միջոցով հնարավոր է լինում դեկանտելու ընթացքում անջատել նաև հենց կոնկրետ այդ նստվածքից։ Այս պարագայում նստվածք չունենք, որտեղ գինին շատ հին չի։ Կոնկրետ այս պարագայում ունենք արդեն դեկանտերի մեջ գինին, որը որ դեկանտերը մեզ հնարավորություն է տալիս կոնկրետ չափաբաժնով լցնել։ Մոտ 50 միլ, հա, չափաբաժնով, պատատելու միջոցով կարելի է առանձնացնել այդ 50 միլ չափաքանակը ու արդեն բաժակի մեջ կոնկրետ ունենալ գինին, որը արդեն մասնակի միկրոօքսիդացիա արված է, ու ունի իրեն բնորոշ արդեն բացված համահոտային փունջը։ Շատ կարևոր է նաև գինին ճիշտ մատուցել ու այդ կոնկրետ ընթացակարգը նաև պահպանել։ Կոնկրետ այս դեպքում, հա, ունենք արենի հաղթանակ blend, գինին, եթե մատուցվում է իհարկե հաճախորդին, անպայման պահվում է պիտակով դեպի հաճախորդը, որպեսզի հաճախորդը իմանա ինչ գինի է բացվում իր համար։ Շատ կամաց բացվում է խցանը, չենք պտացնում։ Սկզբից բաժակի մեջ լցնում ենք քիչ քանակություն։ Առաջարկում ենք փորձել։ Գինին փորձվում է, եթե գինին չունի արատներ, թերություններ, արդեն հաճախորդի հաստատումը ստանալով կարելի է լցնել ամբողջ գինին։ Իհարկե շատ կարևոր է հասկանալ, որ գինու բաժակը չի կարելի ամբողջությամբ լցնել, հա, կոնկրետ 50-ից 100 նայած բաժակի չափին, կոնկրետ այս դեպքում մոտ ունենք բաժակի մեջ 100 միլ, մոտավորապես գինու բաժակի 1/4-ի չափով։ Այն անձով, որ ընտրել է գինին, առաջինը լցվում է իր բաժակը, հաջորդաբար արդեն ժամաոցի սլաքի հաջորդականությամբ լցվում է կանանց բաժակները եւ հետո տղամարդկանց։ Ու դրանից հետո արդեն մնում է մենակ կենաց։ Ահա եւ ավարտվում է Համի ուժի 7-րդ եթերաշրջանը։ Մենք անասելի շնորհակալ ենք Հայաստանի խաղողագործության եւ գինեգործության հիմնադրամին այս համատեղ անհավանական հետաքրքիր աշխատանքի համար։ Մենք առիթ ունեցանք շրջելու հայկական գինեգործարաններում, ներկայացնելու, թե ինչպես է ամենօրյա քրտնաջան աշխատանքով զարթոնք ապրում հազարամյա պատմություն ունեցող գինեգործությունը, հայի պատմությունը։ Մենք եղանք աշխարհի խաղողի ամենաբարձրադիր այգիներում, ներկայացրեցինք ամենահամեղ հայկական գինիները, հավատացեք, որպեսզի ընտրության ժամանակ կարողանաք արագ կողմնորոշվել։ Թեպետ եթե լինենք անկեղծ, ընտրությունն այնքան դժվար է եւ մեծ։ Մենք այցելեցինք թե հսկայական գինեգործարաններ, թե ընտանեկան, բուտիկ արտադրություններ, համտեսեցինք մեծ պահատուփերում եւ կավե կարասներում հնեցված գինիները։ Ամեն անգամ զարմացանք,
Հիացանք, ոգևորվեցինք հայկական գինու վերածննդով եւ այժմ ամփոփելով այս եթերաշրջանը կարող ենք վստահորեն ասել. մենք շատ հուզված ենք եւ մեծագույն շնորհակալությամբ ենք լցված յուրաքանչյուր գինեգործի, նրա կատարած աշխատանքի, խաղող աճեցնողի, այդ խաղողից գինի ստացողի նկատմամբ։ Մենք երախտապարտ ենք յուրաքանչյուրին իր ոլորտում կատարած որակով ու կարևոր աշխատանքի համար։ Բայց մենք հրաժեշտ չենք տալիս, այլ ընդամենը ժամանակավոր դադար ենք վերցնում նոր ու հավակնոտ ծրագրերով կրկին հանդիպելու, նոր համագործակցություններով աշխարհի տարբեր կողմերում հայկական համյուժը գտնելու, վերարժևորելու եւ ձեզ մեծագույն սիրով ներկայացնելու պատրաստակամությամբ։ Ձեզ հետ 7 եթերաշրջան անընդմեջ ես էի, Նազենի Հովհաննիսյանը, եւ մեր շշմելու անհավանական թիմը։ Շնորհակալ ենք բոլորին եւ մինչ մյուս հանդիպում։